Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Շնորհակալ եմ հարցի համար։ Համահայկական ճակատ կուսակցությունը երկրորդ հիմնադիր համագումար արեց, քանի որ առաջին համագումարից հետո պետական գրանցող մարմինը չի գրանցել կուսակցությունը որպես քաղաքական ուժ։ Ես ձեզ ասեմ, որ այդ ճակատագրին են արժանացել ոչ միայն մենք, այլ նաև նորաստեղծ այլ քաղաքական ուժեր, ովքեր ևս արել էին համագումար քաղաքական ուժ գրանցելու համար։ Նրանց ևս չեն գրանցել, այսինքն սա կարելի է արձանագրել, որ պետական մարմնի կողմից իջեցված հանձնարարական է չգրանցելու նորաստեղծ քաղաքական ուժերին։ Իդեպ ես ձեզ ասեմ, 100-ից ավել կուսակցությունները, որ այսօր կան Հայաստանում, ընտրական գործընթացների ժամանակ, օրինակ համապետական ընտրությունների ժամանակ, որը եթե հերթական կլինի 26 թվականի հունիսին, նրանցից շատ-շատերը ունենալով պետական գրանցում իրավասություն չեն ունենալու մասնակցելու ընտրություններին։ Նման սանկցիաներ ևս կան, օրենքներով դրանք ինչ-որ կանոնակարգվել են, որպեսզի գրանցված շատ քաղաքական ուժեր, նրանք իրենց կամհաճիկով չկարողանան մասնակցել ընտրություններին կամ ձևավորել ինչ-որ դաշինքներ։ Ակտիվ, որ այսօր կարող են մասնակցել, 20-25 ուժ է։ Մնացածները կարող են ստուգել և տեսնել, որ իրենք չեն կարող մասնակցել։ Իսկ ինչու կոնկրետ մեր կուսակցության նկատմամբ կա հատուկ ուշադրություն և հսկողություն, քանի որ դուք գիտեք, որ մեր քաղաքական ուժի առաջնորդը հանդիսանում է հետախույս մասնագիտության, պաշտպանության նախկին նախարար գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը։ Հետախույզները իրենք միշտ գտնում են ճանապար իրենց առջև դրված խնդիրը, առաջադրանքը կատարելու համար։ Եվ այն աշխատանքը, որ այսօր մեր առաջնորդի կողմից կատարվում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, և դա շատ լավ է, այլապես ոչ մի բան չէր լինի, չէր ստացվի, քանի որ կլիներ վստահ եմ ձերբակալված, ինչ-որ մի շինցուգործ կճարեին, կգտնեին և կազատազրկեին գեներալ Կարապետյանին։ Ես որպես պատմաբան իրեն նմանացնում եմ իր գործունեությունը։ Մեզանից 350 տարի առաջ մեր հայազգի լավագույն զավակներից մեկի, Իսրայել Օրու գործունեությանը։ 17-րդ դարի երկրորդ կեսին, 18-րդ դարի սկիզբներին մեր հայրենակից Իսրայել օրին ընկած աշխարհով աշխարհ զոր ու գիշեր հանդիպումներ ունենալով, շարժումներ ձևավորելով, աշխարհի տարբեր պետությունների, տարբեր երկրների ղեկավարների հետ հանդիպումներ ստեղծելով, նա ձևավորում էր հայ ազգային ազատագրական պայքարը։
շարժումները, պետություններ, որոնք որ բարեկամական տրամադրվածություն ունենային հայկական պետության ստեղծմանը, ձևավորմանը և աջակիցը լինեին։ Ես ձեզ հավաստիացնում եմ, այսօր համահայկական ճակատ շարժման առաջնորդը բացառապես այդ գործունեությանն է լծված, սկսած մեր ռազմագերիներից, սկսած այս բոլոր ապօրինի գործողությունները, որ թե որ տեղի ունեցավ մեր քաղաքացիների նկատմամբ հունիսի 12-ին, թե աշխարհի տարբեր պետությունների կողմից հայտարարությունները, թե այն ապօրինությունները և անօրինականությունները, որ կատարվում են, այդ բոլորը նաև հավաքագրվում է ժողովրդական արժանապատվության տրիբունալի ցանկում։ Ողջունում եմ ես գեներալի գործունեությունը, ցանկանում եմ առողջություն և հավաստիացնում եմ իմ հայրենակիցներին, որ մենք կգա ժամանակ և կտեսնենք, թե այս ամբողջ ժամանակահատվածում, բացակայելով հայրենիքից, նա մեկ վայրկյան անգամ կտրված չի եղել իր հայրենիքի խնդիրներով, պրոբլեմներով և ամենագլխավորը անվտանգության ու հայկական պետության ինքնիշխանության պահպանման լծված լինելով։